Pajero, io. Giuti capot nel len capot nel nesi. Automat karopka ya, mek ut matora turbo. Len gaz ka mek ut balon. Conditioner, board computer, ABS. Hidravlik, bartsik. Շուշեք սա էլեկտրական drive ունի 3 ռեժիմով օքեյ 2000 թիվա 170000 ա քշած 8000 դոլար Mitsubishi Montero Sport 2000 թիվ 4x4 limited արտադրությունն է, ասենք սահմանափակ արտադրությունն է դա, որ Prasto-ի հետ մի 5-6 առավելություն ունի, այսինքն կաշվեպատ տակացվող, սպինկա տակը տակացվող, 2 հատ կոնդիցիոներ, լյուկով, հայլին բլյում համակարգով, ու մի հատ ռեժիմ ունի 4x4-ից բացի, ոնց որ ընդհանրապես քայլում է այդ մեքենան, 2 հատ կոնդիցիոներ ունի, այն ինչ ունի, Partronic, այս դռներն է բացում փակում, այս հայլիններն է, աչուցախ, այս էլ շուշեք, երկուսնած գազի բալոն կավրեն, Ապոտը 3.5, այն մատորը 3.5, գազով էլ համարա չի զգացում, որ գազ կա։ Ապոտը գինը 13000 են, գազին նախնական։ Համիք չէ կիշնենք։ Համիք չէ կիշնենք։